Բարևձեզ, սիրելի երրորդասարանցիներ, այսօր ես ձեզ կներկայացնեմ Սասունցի Դավիթ էպոսից մի փոքրիկ հատված, որը զետեղված է մեր դասագրքերում։ Իսկ հիմա նստում ենք ուշադի հեռուստացույցի դիմաց ու լսում ենք ինձ համակ ուշադրությամբ։ Սասունցի Դավիթ. Մռնչալով ելավ տեղից, այն արյուծի արյուծ ոշտին, իր ձին հեծավ ու փոտոշկեց, խաղաց շողաց թուրք կեցակին։ Անցավ քարսուն գոմշի կաշին, անցավ քարսուն քարերը ցած, միջից կտրեց ժան թրեշին, օխտը գազել տենը քնած։ Ասում է, որ Սասունցի Դավիթը նստել է իր նժույգը և եկել դեպի Սասուն։ Հիմա սիրելի երեխաներ, ինչու է ասում արյուծի ոշտին։ Արյուծի ոշտի, որովհետև մահերը արյուծաձև մահերն էր, ուն ոշտին Սասունցի Դավիթ էր։ Սասունցի Դավիթը կոչվում էր արյուծի ոշտի, որովհետև նրա հայրը բացել էր արյուծի երախը ձեռքերով, սիրելի երեխաներ, դրա համար կոչվում էր արյուծաձև մհեր։ Անցավ քարսուն գոմշի կաշի, անցավ քարսուն քարերը ցած, միջից կտրեց ժան թրեշին, օխտը գազել տենը քնած։ Ժան թրեշը սա Մսրա Մելիքի մասին էր խոսքը, անկուտ ու դաժան Մսրա Մելիքի։ Քան կենտանի եմ, մին էլարի, գորած Մելիք հորի տակից, Դավիթ լսեց շատ զարմացավ, իրեն զարկեց թուր կեցակին։ Եվ ոչ Դավիթը լսեց, որ մհերը եկել է Սասունի վրա կռիվ, շատ զարմացավ, զայրացավ և իր թուրը վերցրեց ու գնաց կռվի։ Մելիք ասավ, թափ տուր մի քեզ, ու թափ տվեց Մելիքն իրեն, միջից եղավ ճիշտ երկու կես, մեկն ընկավ տես ու մյուսը տեն։ Եվ որ Սասունցի Դավիթը խփեց Մելիքին, Մելիքը գտնվում էր հորի մեջ։ Խփեց մհերին, թվում էր, որ ինքը դեռ կենդանի է, բայց երբ Սասունցի Դավիթը լսեց մհերի ձայնը, նա շատ զարմացավ, որ մհերը կարող էր կենդանի մնալ, սիրելի երեխաներ, չէ՞ որ այդ զարկից ոչ մեկ կենդանի չէր կարող մնալ։ Ու Սասունցի Դավիթը ասեց, որ մհերը միատ իրեն թափ տա, իսկ երբ մհերը ինքն իրեն թափ տվեց, մի կեսը ընկավ մի կոմ, մյուս կեսը մյուս կոմ, նա մեջտեղից բաժանվեց երկու մասի։ Այս ոչ տեսավ Մսրա բանակ, ճուր կտրվեց աղ ու վախից, Դավիթ կանչեց, մի վախենակ, ականջ արեք հլետերինց։ Եվ որ Մսրա բանակը տեսավ, որ մհերը մահացավ, նրանք վախից սարսափեցին, սարսափահար փախնում էին, իսկ Դավիթը ասաց, միք վախեցեք, նայեք ինձ ու ուշադիր ինձ լսեք։ Դուք ռանչպար մաշտիկ ասավ, զուրկ ու խավար քաղցած ու մերկ, հազար ու մի կրակ ու ցավ, հազար ու մի հոգսեր ունեք։ Ասեց, որ դուք ռանչպար մաշտիկ եք, այսինքն դուք սովորական գյուղացիներ եք, ինչ եք թողել ձեր տուն ու տեղը և եկել կռվի Սասուն։ Ինչ եք արել նետուաղեղ, ելել, թափել ու տաշ տաշտեր, չէ՞ որ մենք էլ ունենք տուն տեղ, մենք էլ ունենք մանուկ ու ծեր։ Սասունցի Դավիթն ասում է, ոչ չէ, որ մենք էլ ունենք երեխաներ, ունենք տուն ու տեղ, ինչ է թողել եք ձեր տուն ու տեղը ձեր երեխաներին, եկել եք Սասունի վրա կռիվ, գնացեք ու ձեզ համար հանգիստ ապրեք։ Դարձեք եկած ճանապարով, ձեր հայրենի հողը Մսրա, բայց թե մի ներզենք ու զորով վեր եկացել դուք մեզ վրա։ Ասում է Սասունցի Դավիթը, որ գնան իրենց ճանապարով, գնան իրենց ընտանիքներն ու հանգիստ ապրեն, բայց եթե հանկարծ մեկ անգամ էլ փորձեն գան Սասուն, հորում լինեն քարսուն կասխոր, թե ճաղացի քարի տակին, կելնեն ձեզ դեմ ինչպես էսօր, Սասնա Դավիթ թուր կեցակին։ Ասում է, թե կուզ լինեք քարսուն կասխոր, հորի տակին միևնույն է ձեզ դեմ դուրս կգա Սասունցի Դավիթը։ Այն ժամանակ Աստված գիտի, ով մեզանից կլնի փոշման, մենք որ կելնենք ահեղ մաշտի, թե դուք որ մեզ արիք դուշման։ Այն ժամանակ նոր պարս կտարնա, թե մեզանից ով կլինի փոշման, եթե հանգարց համարձակվեք մեր վրա կրվիկակ։ Սիրելի երեխաներ, այս էպոսում բնութագրվում էր Սասունցի Դավթի բարությունը, նրա մաշտասիրությունը, հայրենասիրությունը։ Հիմա եկեք բոլորս միասին ուշադիր նայում ենք Էջ 126 առաջադրանք առաջին։ Առաջին շարքում ժողովրդական բառերն են, իսկ երկրորդում նրանց գրական համարժեքները. ընտրիք, ընտրիր և դեմ դիմաց գրիր։ Հիմա, այսօր նշանակում է այս օր։ Այս օր նշանակում է այս օր։ Փոշման ըլնել։ Փոշման ըլնել։
Hoşman ըլնել, նշանակում է զղջալ. Էն նշանակում է այդ. Սիրելի երեխաներ, այստեղ տալիս է ժանտ բարի հոմանիշները. Ինչ են նշանակում հոմանիշներ? Եկեք մեկ անգամ էլ հիշենք. Հոմանիշներ այն բառերը, որոնք իմաստով իրար մոտ են, կոչվում են հոմանիշ բառեր. Ժանտ նշանակում է դաժան, անգութ, անխիղճ. Կարող ենք դաժան բառով կազմել նախադասություն. Դաժան թշնամին հարձակվեց մեր երկրի վրա. Գրում եմ, դաժան թշնամին հարձակվեց մեր երկրի վրա. Տեսեք երեխաներ, ես այս նախադասության մեջ օգտագործեցի դաժան բառը. Իսկ ինչ է նշանակում դաժան? Դաժան նշանակում է անգութ, անխիղճ. Անցնում ենք հաջորդ առաջադրանքին, նայում ենք չորրորդ առաջադրանքը. Հետևելով տողերում գտիր հոմանիշ բառերը. Եկեք հիշենք, որ հոմանիշ բառեր կոչվում էին նույն իմաստ ունեցող բառերը. Այս ոչ տեսավ մսրաբանակ ջուր կտրվեց ահ ու վախից. Ինչ էր նշանակում ահ ու վախ? Սարսափ, սրանք իրար հոմանիշներ են. Այս տողերում ահ ու վախը հոմանիշներ են. Վեր կենալ նշանակում է ոտքի կանգնել, կրվի ելնել. Հիմա այս քարատողում կարող ենք կաշտալ ու ասել, թե որ իմաստով է օգտագործվում վեր կենալ բառը. Դարձեք եկած ճանապարով, ձեր հայրենի հողը մսրա, բայց թե մին էլ զենք ու զորով վեր եք կացել դուք մեզ վրա, վեր եք կացել, այսինքն կրվի եք եկել դուք մեզ վրա. Այս տողերում այս իմաստով էր արտահայտված այս բառակապակցությունը. Հիմա սիրելի երեխաներ, նայում ենք 6-րդ առաջադրանքին. Այստեղ առաջին շարքի բարերի և բառակապակցությունների իմաստները խառը տված են երկրորդ շարքում. Հիմա մենք պետք է կարողանանք գծիկով միացնենք իրար. Հիմա ես կարտում եմ ականջ անել. Ինչ է նշանակում ականջ անել? Այսինքն լսել ու կնդրել. Ականջ անել նշանակում է լսել ու կնդրել. Կրակ ու ցավ նշանակում է փորձանք. Կարող եմ միացնել կրակ ու ցավ, փորձանք. Ջուր կտրել նշանակում է սաստիկ վախենալ. Ջուր կտրել, սաստիկ վախենալ. Տուն ու տեղ նշանակում է ընտանիք, ունեցվածք. Հազար ու մի նշանակում է բազմաթիվ, անչափ շատ. Հազար ու մի. Ահ ու վախ նշանակում է սարսափ. Մաշտի ելնել, այսինքն կրվի դուրս գալ, մաշտի գնալ. Ասեմ երեխաներ ջան, որ մաշտ բառը ունի երկու իմաստ. Մաշտ տյով և ամիսն է, մաշտ ամիսը, և մաշտ տյով նաև նշանակում է մաշտի դաշտ, այսինքն կրվի դաշտ. Հիմա սիրելի երեխաներ, տեսեք, ես այստեղ փակցրել եմ Սասունցի Դավթի նկարը։ Այս նկարում պատկերված է Սասունցի Դավիթը և նրա ձին։ Ինչպես էին անվանում նրա ձիուն, նրա ձիու անունը Քուրքիկ Ջալարիր էր։ Իսկ սրա Մսրամելիքն է։ Մսրամելիքը մենք գիտենք, որ Մսրամելիքը Սասունցի Դավթի եղբայրն էր։ Տարիներ առաջ նրանք ապրեցին միասին, հետո Մսրամելիքը դուրս եկավ Սասունցի Դավթին դեմ, հա, և եկավ նրա երկրի վրա երկիր կրվի։ Հիմա երեխաներ, մենք Սասունցի Դավթին և Մսրամելիքին պետք է բնութագրենք։ Տեսնեմ, ինչպիսին էր Սասունցի Դավիթը։ Կարող եմ ասել, որ Սասունցի Դավիթը բարի էր։ Հետո կմեկնաբանենք, ինչու էր նա բարի։
Սասունցի Դավիթը բարի էր, բարի էր, էլ ինչպիսին էր Սասունցի Դավիթը, քաջ էր. Սասունցի Դավիթը նաև շատ հայրենասեր էր. Հայրենասեր էր. Իսկ Մսրամելիքն ինչպիսին էր, Մսրամելիքը դաժան էր. Մսրամելիքը դաժան էր, տեսնեմ, էլ ինչպիսին էր Մսրամելիքը, նաև հայրենասեր էր, Մսրամելիքն է սիրում էր իր հայրենիքը, կարող եմ ասել, որ նրանք դրանով իրար նման էին, հայրենասեր. Հայրենասեր էր, հիմա տեսեք երեխաներ, Մսրամելիքը և Սասունցի Դավիթը երկուսն էլ հայրենասեր էին, երկուսն էլ իրենք սիրում էին իրենց հայրենիքը, պաշտպանում էին իրենց հայրենիքը. Բայց Սասունցի Դավիթը բարի էր, Մսրամելիքը չար էր, իսկ ինչու էր չար ու դաժան, նա ուներ Մսրա քաղաքը, ուզում էր տիրանալ նաև Սասունին, դրա համար եկավ Սասունի վրա կրիպ, որ Սասուն քաղաքն էլ աներ իրենով, բայց իրեն չհաջողվեց այդ ամենը, որովհետև Սասունցի Դավիթը կարողացավ պաշտպանել իր հայրենիքը, իր երկիրը. Հիմա սիրելի երեխաներ, ես ուզում եմ, որ դուք ձեր տետրերում բնութագրեք ու գրեք Մսրամելիքի և Սասունցի Դավթի մասին տողեր, սիրելի փոքրիկներ, իսկ հիմա եկեք Քառաբաժան մեթոդի օգնությամբ գրենք, թե մենք ինչ տեսանք, ինչ ձայներ լսեցինք, ինչ հասկացանք այս էպոսից, լավ, ես հիմա կգծեմ այստեղ, կնգարեմ, իսկ դուք ձեր տետրերում անպայման կկատարեք. Տեսեք երեխաներ, ինչ տեսանք, ինչ տեսանք, ինչ տեսանք մենք էպոսում, տեսանք, տեսանք պատերազմ, գրում ենք, պատերազմ, տեսանք հաղթանակ, ում հաղթանակը տեսանք, Սասունցի Դավթի հաղթանակը տեսանք, հաղթանակ, ինչ ձայներ լսեցինք, դուք տանը կշարունակեք, լավ, սիրելի երեխաներ, ինչ ձայներ լսեցինք, լսեցինք Սասունցի Դավթի ձիու ձայնը, հա, դոպիոն լսեցինք, հառաչանք լսեցինք, ինչ զգացինք սիրելի երեխաներ, ինչ զգացինք, ինչ զգացինք, զգացինք հայրենասիրություն, ամենակարևոր բանը երեխաներ, հայրենասիրություն, հայրենասի, տողադարձեմ, հայրենասիրություն, իսկ ինչ սովորեցինք, ինչ սովորեցինք, սովորեցինք ով էր Սասունցի Դավիթը, ով էր Մսրամելիքը, սովորեցինք, որ Սասունցի Դավիթը ապրում էր Սասունում, իսկ Մսրամելիքը ապրում էր Մսուրում, ինչպես իրանք իրար հետ մրցվեցին, ով հաղթեց և ով պարտվեց։ Սիրելի երեխաներ, այս նմանատիպ առաջադրանքը դասագրքում H127 առաջին առաջադրանքը լրացրու աղյուսակը, կարող եք օգտվել նաև այդ աղյուսակից։ Այսքանը սիրելի երեխաներ, դասը սովորում եք կաշտալ, դուր եկած հատվածը անգիր։ Շնորհակալություն ինձ լսելու համար, ստեսություն։